Դատարանը լսել է բոլոր պաշտպաններին, անբավարարների ցանկանում եւ ուտումնա։ Ուժողը ներկայացուցիչ պարոն Ասլանյանը, որը գտնվում է պետական ուստերի դարիջին ուսադրությունը, հնարավորություն ձեռք բերել, եթե ցանկություն ունի։ Ես գտնում եմ, որ քննարկող միջնորդում, որ ներկայացրել են մեղադրողները, բացարձական հիմն է, ավելին, օրինական չէ։ Գտնում եմ, որ պաշտպանական կողմը իր ծառայությունը կատարում է բարեխիղճ, ու այս միջնորդությամբ հենց բարեխիղճության համար մեղադրվում է, ավելին, որպես ուժողի ներկայացուցիչ գտնում եմ, որ այս միջնորդությունը չի բխում իմ վստահորդի շահերից, և հետագայում շատ բացական անդրադարձ կարող է ունենալ, եթե դատարանը փորձան գավառարել միջնորդությունը։ Այդուհանդերձ դատարանին միանում եմ առարկություններին, պաշտպանական կողմի, նրանց դիրքորոշումներին, և դատարանին խնդրում եմ մերժել միջնորդությունը, ու այլևս նման միջնորդություններ քննարկման չվերցնել, որովհետև այս ձևով խաթարվում է հավասարակշռությունը կողմերի միջև, ընդհանրապես դատավարության մեջ կողմերս մասնակից են արդարադարձության իրականացման, և հավասար պայմաններում պետք է գտնվեն։ Մինչդեռ ես նստած մտածում եմ ամբողջ նիստի ընթացքում, թե կարողա վաղը մյուսօր որեսի միջնորդությունները սկսեմ ներկայացնել, հիմա էլ ինձ կապանքների մեջ դնեն նման միջնորդություններով արգելեն դիրքորոշում հայտնել։ Գտնում եմ տարօրինակ է հնչում, բայց այդպես է փաստ է։ Գտնում եմ, որ բարեխիղճը իր պաշտպանությունը իրականացնում պաշտպանական կողմը բխում է, զարմանալի է, բայց բխում է տուժող կողմի շահերից, և ավելի լավ աշխատում եմ որակյալ այնքան, որ ասելիք չի լինում դատարանը նկատելը, որ սա շատ երկար ես խոսեցի, սովորաբար ես կարճ հստակ կոնկրետ իմ դիրքորոշումը հայտնել եմ միջնորդությունների առումով։ Հիմա խնդրում եմ դատարանին մերժել միջնորդությունը, դատախազների, և նման միջնորդությունները այլևս չվերցնել քննարկման, և շտապում եմ դատարանին ասել, հայտնել, որ հաջորդ նիստին մեղադրողների դեմ բացարձակ միջնորդություն եմ ներկայացնելու։ Այսքան, շնորհակալ եմ։